Ես ուզում եմ ամեն հայը զգա, որ մեր տանը, տունը, տան դուռը փակ է ժողովուրդ, մեր հայրենիքի տունը փակ է, ես այդ բան չեմ կարա ասեմ, ամեն մի ծնող այսօր իր երեխա համար չարչարվում այնտեղ, իսկ ես որպես այսօր իմ մամայիս, պապայիս բացի, ես ունեմ քուր երեխեքով, ունեմ ընտանիք, մորքուրներ, հորքուրներ, բոլոր իրանց երեխեքով, թոռներով, սա այնտեղ են. Այսօր մարդիկ իրանց տները չեն ուզում փակեն դուրս գան, ժողովուրդ հավատացեք, որևէ մի հատ Ղարաբաղցի այնտեղից չի ուզում դուրս գա։ Ու մինչև վերջի ռոպեն իրանք պայքարում են, ես նորից ասում եմ ձեզ, չկա ուտելիք, չկա ոչ մի բան, հավատացեք, բայց մարդիկ փորձում են ապրել։ Ու ես ինձ թվում է միակ պայքարը, որ իրանք կարողանում են տենց պայքարել, ստեղի ժողովուրդը գոնե կարողանան, ես կարողանանք անեն, կանգնենք ոտքի, մի բան կարանք փոխենք, ինչը մեր ձեռքով գալիս է, չի կարա որևէ մեկը մի հոգով կարողանա փոխվի, դա մի ամուր պիտի մի ուժով սա հայերը ավակվենք, մի բռունցք հայ, որպես ասում ենք, մենք մի բռունցք ենք, այ այդպես հաղթանանք տանենք, իմ երկի նման, որ ես ասել եմ, միշտ ամեն կյանքում հերոսներ այսօր էլ կան, այդ հերոսները թող լինենք մենք, մեր ազգը, մեր հայերը, ու մեր հերոս տղերքի անունը պոլով չտանք, ինձ համար դա ամենացավոտն է, այդ տղեկը մինչև իրանց արյան վերջի կաթիլը պահպանել են մեր երկիրը, իսկ այսօր մենք այդ պահպանած երկիրը ուզում ենք հանձնենք, թե ինչ-որ մեկը որոշել է, ինքը որոշում է կայացել, չկա տենց բան, ժողովուրդ, որոշողը մենք ենք։